Կենթանի ձայնադարան։ Նորեն բարի ողջույն թանկագին ունկնդիր եւ թանկագին հանդիսատես։ Այնպես ստացվեց, որ մեկ հաղորդման մեջ, ժամանակի սովությունը, ժամանակը միշտ, ինչպես ասում են, դանդաղ խոսում է, բայց արագ անցնում է։ Եվս մեկ անգամ անդրադառնանք Էլվինա Մակարյան անհատականությանը։ Այո, անհատականություն։ Նրա մոտ այսպես ստացվեց, որ նրա երգերը առաջին իսկ կատարումից հետո սիրվում եւ ճանաչվում էին բոլորի կողմից, անկախ ճաշակից, անկախ մոտեցումից, իր ստեղծագործականի մեջ էլ կային եզրեր։ Օրինակ այն հրաշալի բովանդակություն ունեցող այս բառը չեմ կարողանում գտնեմ, բայց կգտնեմ։ Անհատականության, լավ նորից ասենք անհատականություն, անհատականությունը շեշտող երևույթներից բացի կար նաև եզրեր։ Օրինակ, շատ անսպասելի էր ունկնդրի համար Յարո ջան, Սարո ջան երգը։ Բայց դա էլ տարածվեց եւ ընդունվեց ունկնդիրների կողմից, իհարկե մի փոքր անսպասելի էր, որ մեկ էլ հանկարծ այն բարձր զգացմունքների մասին անձնականը կիսվելով երգերից հետո մեկ էլ Յարո ջան, Սարո ջան։ Հետաքրքիրն այն էր, որ ես առաջարկեցի, ես նախորդ անգամ ասեցի, որ հանդիպել էինք իր հետ, ես առաջարկեցի, որ հանդիպեն Աքսել Բակունցի եւ Ռոբերտ Ամիրխանյանի հետ, այն ժամանակ Աքսել Բակունցի խումբը Սերպանտին, այդպես էր կոչվում, նրանց ծրագրում նա գտավ իր յուրահատուկ տեղն ու դերը։ Եվ նրա կատարմամբ առաջին անգամ Բերլինում, երբ որ փառատոնն էր համաշխարհային երիտասարդության եւ ուսանողության, այնտեղ հնչեց նույնպես էլի Ռոբերտ Ամիրխանյանի «Ուրեք տղաներ» երգը։ Բացի դրանից նա մի շատ հետաքրքիր ֆիլմի էական դեր խաղացող երաժշտության, երևի գիտեք խոսքը ինչ ֆիլմի մասին է, դա Ռոբերտ Սահակյանցի Աղվեսագիրք մուլտի երաժշտության մեջ, որը գրել էր Դավիթ Ազարյանը, հրաշալի երաժիշտ, հրաշալի դաշնակահար, հրաշալի ջազմեն։ Դավիթ Ազարյանին էլ հիշում եմ, որ նա ինչպես էր Շոպեն կատարում, որպես դաշնակահար։ Բայց Դավիթ Ազարյանի մասին չի խոսքը։ Այդ Աղվեսագիրքը, մի բան էլ ասեմ իդեպ, շատ վաղուց եթերում չի եղել։ Հրաշալի ստեղծագործություն Ռոբերտ Սահակյանցի, որը միջազգային ճանաչում գտավ եւ ընկալվեց եւ ընդունվեց մի շարք փառատոներում, այս վերջերս ես չեմ տեսել, հաճույքով նորից կնայեի, եթե հնարավորություն լիներ։ Այնտեղ նույնպես նրա ձայնը շատ մեծ դեր խաղաց այդ ֆիլմը ամբողջականություն դարձնելու համար։ Այնտեղ երգում էին, կարծեմ, ազգանունը չեմ հիշում, տարիքն ինչ անում է, կարծեմ Արամայիս, հրաշալի ձայն ուներ, նա նույնպես Սերպանտինի մենակատարներից էր, եւ Էլվինա Մակարյանի այդ ֆիլմում արված այդ երաժշտական ձևավորմանը Դավիթ Ազարյանի երաժշտությամբ շատ կարևոր հանգամանք հանդիսացավ, որը օգնում էր հասկանալ ոչ միայն էկրանին կատարվողը, այլ ռեժիսորի մտահղացումը եւ կոմպոզիտորի մտահղացումը։ Շատ հետաքրքիր աշխատանք էր դա նույնպես։ Իսկ նրա առանձնահատկությունները գնահատվեցին նույնպես Կոնստանտին Օրբելյանի կողմից, երբ նա հրավիրեց իր նվագախումբ, այնտեղ ծրագրի մեջ, պատկերացնում եք, նվագախմբի համերգային ծրագրում որևէ մենակատարի առանձնացվի 15 րոպե, որ ինքը նստում էր դաշնամուրի մոտ եւ առանց նվագախմբի նվագում եւ երգում էր իր երգերը։ Եվ այդ երգերը ընկալվում էին, անկախ նրանից, որ Ռուսաստանում երգում էր հայերեն կամ երգում էր Ազնավուրի երգերը, բայց ընկալվում եւ յուրացվում էր որպես հասկանալի եւ հարազատ։ Նրա հարմոնիկ փոփոխությունների անսպասելիությունը, հոսունությունը գնում է այնպես, ինչպես որ սպասում ես, որ այսպեսի մեկ էլ հանկարծ մի պայծառ հարմոնիա, անսպասելի,
որը ի լրացում էր գալիս։ Հետո ձայնային առանձնահատկության երանգները նրա կատարողականի, ուրիշ ոչ մեկի մոտ ես այդպես չեմ լսել։ Էլվինա Մակարյան հանգիստ կարելի է ասել, որ առանձնակի բարձրության վրա գտնվող հայուհի, երգչուհի, դաշնակահարուհի, կոմպոզիտոր մի ամբողջ աշխարհ։ Որքան էլ ես խոսեմ, չեմ կարողանա ամբողջովին բնութագրել նրան, դրա համար դուք ինքներդ լսեք և լրացրեք այն ինչ որ ես բաց եմ թողել, վայելեք Էլվինա Մակարյան, ևս մեկ անգամ։ Հրաժեշտ է տալիս իր երկրին, նա ժպտալ է փորձում, բայց ավաղ լուր թախից կա դեմքին, նա սարերն է գրկել հուրթևով և հիշում է սիրո ջերմ պահեր, նա ջանում է ամեն պես պահել, արեգակ նորից դու պիտի ծագես, վաղը քո երջանիկ ժամը պիտի գա, բայց գիշերնի մութ վերջ չունի կարծես, հանդիպման ոսկի հրաշք չկա, արեգակ նորից դու պիտի ծագես, բայց գիշերնի մութ վերջ չունի կարծես, հանդիպման ոսկի հրաշք չկա, բայց գիշերնի մութ վերջ չունի կարծես, հանդիպման ոսկի հրաշք չկա, բաժանվում են առանց մի վերքի և հույսով են սպասում իրար, արեգակ նորից դու պիտի ծագես, վաղը քո երջանիկ ժամը պիտի գա, բայց գիշերնի մութ վերջ չունի կարծես, հանդիպման ոսկի հրաշք չկա, արեգակ նորից դու պիտի ծագես, վաղը քո երջանիկ ժամը պիտի գա, բայց գիշերնի մութ վերջ չունի կարծես, հանդիպման ոսկի հրաշք չկա, բայց գիշերնի մութ վերջ չունի կարծես,
գիշերնի մութ վերջ չունի կարծես հանդիպման ոսկի հրաշք չկա արեգակ նորից դու պիտի ծագես վաղը քո երջանիկ ժամը պիտի գա բայց գիշերնի մութ վերջ չունի կարծես հանդիպման ոսկի հրաշք չկա բայց գիշերնի մութ վերջ չունի կարծես հանդիպման ոսկի հրաշք չկա հանդեսում դու իմ ուրախ երկ հնչիր ինչպես մաքուր լույս թող մեր սերը միշտ կանչի միշտ վառվեն անմար լույսերը վար դու հնչիր ուրախ երկ մեզ համար եկ երգենք անվերջ մեր երգը ուրախ խնդում երբ բարը թնդա այս հանդեսում թող աստղերիչնեն բերկրանքով լցվեն սրտեր և երգեր հնչեն ողջ աշխարհում իմ երգերի մեջ այնքան երազներ ու լույսեր ինչպես վարվող ձյուն իջիր իմ երգիջիր իմ սեր դու հեռվում պահվող աստղային հուշ իմ կորած երգը իմ երգը դուշ դու թևիր հիմա իմ երգի կապույտը ջուն երգը դու տարշախտուր աշխարհում բոլորս երգենք միշտ ուրախ երգերը մեր որ կյանքը դառնա հրաշք մի սեր ինչ հրաշք աշխարհ ծաղիկներ բացում թևածեք երգեր այս աշխարհում իմ երգեր միշտ հնչեք դուք հնչեք երգեր խենթ ուրախ երգեր վիշտը միշտ վանենք հեռու թող վիշտը միշտ լինի հեռու ծիծաղը միշտ հնչի այս աշխարհում այս վար հանդեսում դու իմ ուրախ երգ հնչիր ինչպես մաքուր լույս թող մեր սերը միշտ կանչի դու հեռվում պահվող աստղային հուշ իմ կորած երգը իմ երգը դուշ դու թևիր հիմա իմ երգի կապույտը ջուն երգը դու տարշախտուր աշխարհում թող աստղերիչնեն բերկրանքով լցվեն սրտեր և երգեր հնչեն ողջ աշխարհում ինչ հրաշք աշխարհ ծաղիկներ բազում թևածեք երգեր այս աշխարհում իմ երգեր միշտ հնչեք դուք հնչեք երգեր խենթ ուրախ երգեր
Վիշտը միշտ լինի հեռու, ծիծաղը միշտ հնչի այս աշխարհում, այս աշխարհում, այս աշխարհում Ինձ համար դու եղար առաջին սեր, բայց տխրում եմ հիմա, երբ քեզ եմ հիշում, անարժան դու եղար երազին մեր, իսկ իմ սերը երկրորդ ինձ գիտե հասկանալ աշխարհում Մի կանչիր ինձ այդքան, մի տանջիր ինձ այդքան Ես սիրում եմ նրան, ես սիրում եմ նրան Մի ասա թե չկա, թե երկրորդ սեր չկա Կա երկրորդ սեր կյանքում, իմ սերը քեզ վկա Ինձ թված առանց քեզ չեմ ապրի ես, բայց ապրում եմ ահա և այդ չեմ ապրում Ինձ համար նա հիմա նոր աշխարհ տես Եվ քեզ շատ եմ խնդրում ինձ իզուր չկանչես, չտանջես Մի կանչիր ինձ այդքան, մի տանջիր ինձ այդքան Ես սիրում եմ նրան, ես սիրում եմ նրան Մի ասա թե չկա, թե երկրորդ սեր չկա Կա երկրորդ սեր կյանքում, իմ սերը քեզ վկա Ինձ համար դու եղար առաջին սեր, բայց տխրում եմ հիմա, երբ քեզ եմ հիշում Անարժան դու եղար երազին մեր, իսկ իմ սերը երկրորդ ինձ գիտե հասկանա աշխարհ